Երկու խոսք, Facebook-յան արտակում հայտնվել է մինյուտ, որում որպես ադրբեջանի հարցերով փորձագետ, ներկացվող Woman Armenia Adibekyan-ը պնդում է, որ թուրքերը ապարանում 15-ից 20 000 դոլարով տեղացիներից գնում են նրանց 3-ից 4 000 դոլարանոց տները։ Հետագայում Հայաստանի քաղաքացիություն ձեռք բերելու ակնկալիքով, փորձագետը ասում է նաև, որ տուն ու տեղը վաճառելուց հետո ապարանցիները արտագաղթում են, անկեղծ ասած դժվար է հավատալ նման բանի, այն էլ ապարանցիներից, որոնք միշտ աչք են ընկել իրենց հայրենասիրությամբ, իրենց Հողին ու տոնու տեղին նվիրվածությամբ, իրենց արմատներին հավատարմությամբ, դժվար է հավատալ։ Այդ դեպքում ինչից ելնելով, ինչ փաստերի վրա հենվելով է, այդպիսի եզրակացության հանգել փորձագետը։ Իսկ եթե ինչ-ինչ նպատակներ հետապնդող ապատեղեկատվությունը, ապա դա կոչվում է պետության և պետականության հիմքերի նպատակողված քայքայում, քաղաքական սադրանք և մանիպուլյացիա։ Իշխանության անալիքներն են։ Առաջին, եթե պնդումը համապատասխանում է իրականությանը, հարկավոր է շատ արագ, ինչպես հարկն է, հիմնավորապես ուսումնասիրել Արմենի Ադիբեկյանի բարձրացրած խնդիրը և հավաստի լինելու դեպքում շնորհակալություն հայտնել նրան, օրենսդրից էլ պահանջել թուրքերին հողոտում վաճառելը արգելող օրենքի ընդունում, եթե պնդումը չի համապատասխանում իրականությանը, հանձնարարել ազգային մանրակրկիտորեն պարզել նման սադրանքի նպատակը և ամենայն խստությամբ պատժել ապատեղեկատվություն տարածողին, Աստված օգնական մեր երկրին ու ժողովրդին։ Գրառումը իր Facebook-յան էջում կատարել էր Ալեքսանդր Սայդյանը։ Ալեն Սիմոնյանը հանդրությունից և պատկան մարմիններից թաքցրել է Աբովյան փողոցի վրա մի սիրունիկ բնակարան։ ԻԿՄ համակարգող հանրային խորհրդի անդամ Դանիել Իոաննիսյանը Facebook-յան իր էջում գրել է. Ալեն Սիմոնյանը հանդրությունից ու պատկան մարմիններից թաքցրել է Աբովյան փողոցի վրա մի սիրունիկ բնակարան։ Փաստերի ստուգման հարթակը արդեն երկրորդ անգամ է բռնացնում Ալեն Սիմոնյանին գույքի և եկամուտների սխալ հայտարարագիր ներկայացնելու փաստի վրա։ Առաջին անգամ դրա հիման վրա վարույթ հարուցվեց և Սիմոնյանի նկատմամբ կիրառվեց նախազգուշացում, բայց այս անգամ խախտումը շատ ավելի լուրջ է։ Նյութի աղբյուր Մամուլ եմ։ Ադրբեջանցիների իսկական անվանումը Կովկասյան թաթարներ է, իսկ թաթար նշանակում է քոչվոր, հայ ակադեմիկոսի պատասխանը Ալիևին։ Եվ այսպես, պատմաբանի խոսքով Ալիևը ասում է, թե իբր Սյունիքը, Սևանը, Վարդենիսը, Երևանը պատմական ադրբեջանական հողեր են։ Մինչդեռ նախ ներկայիս Ադրբեջան կոչվող հանրապետության տարածքը ոչ մի կապ չունի պատմական ադրպատականի Իրանի հյուսիսային շրջանների հետ, որից թուրքերը պարզապես գողացել են անվանումը 1918 թվականի այդ արհեստածին պետությունը ստեղծելիս։ Եվ երկրորդ, մինչև 14-15-րդ դարերը, երբ տարածաշրջան ներթափանցեցին թուրքմենական ցեղերը, և առավել ևս, մինչև 11-րդ դար, երբ առաջին անգամ տարածաշրջանում հայտնվեցին Սելջուկ թուրքերը, մեր տարածաշրջանում ներառյալ Արևելյան Հայաստանը, Վրաստանը, Արևելյան Անդրկովկասը և Հյուսիսային Իրանը, թուրքական որևէ տեղանվանման կամ թուրքական տարի մասին խոսելը պարզապես ծիծաղելի է։ Ուրեմն, Ադրբեջանի Բաքու այրաք քաղաքից սկսած ադրպատականի Շաքի, Շիրվանի ամբողջ հայոց արևելքից կողմանց, այսինքն մեծ հայքի ուտիկ, Արցախ, Փայտակարան, Նահանգների տարածքները, բոլորը եղել են հայանուն և հայաբնակ ու հայկական, որտեղ խոսել թուրքական որևէ տարի մասին մինչև 11-րդ դարը ուղղակի ծիծաղելի է, ասաց Աշոտ Մելքոնյանը։ Հատուկ են թուրքեր տարածաշրջանում հայտնվել են միայն 9-րդ դարում, երբ արաբները վարձել են թուրք վարձկան զինվորականների, որոնց թվում էր օրինակ հայտնի զորավար Բուղը, որը 9-րդ դարի կեսերին արշավեց Հայաստանի շրջաններով, Վասպուրականով, Սյունիքով և Արցախով և ծանր պարտություն կրեց հատկապես Արցախում, Քթիշ ամրոցում 854 թվականին, Եսեի Աբու Մուսե իշխանից, հավելեց մասնագետը։ Այնպես որ այնինչ այսօր ասում է Ալիևը, բացահայտ կեղծիք է և մանիպուլյացիա։ Տարածաշրջանը թուրքական, ադրբեջանական ներկայացնելու նպատակով եզրակացնում է Աշոտ Մելքոնյանը։ Այն հարցին, թե որն է ադրբեջանցիների իսկական անվանումը, պարոն Մելքոնյանը ասաց. Կովկասյան թաթարներ, և ավել ասրեց, թաթար իմաստով նշանակում է քոչվորներ։ Զանգեզուրի 1921 թվականի հուլիսի կեսերին Գարեգին Նժդերի հեռանալուց հետո խորհրդային պետության ձեռքը ոչ ոք չէր կարող բռնել, եթե նա որոշեր Զանգեզուրը հանձնել Ադրբեջանին։ Եթե չարեց, ուրեմն հասկանում էր, որ այդ հայկական սեպը պանթուրքիզմի ճանապարհին ամենամեծ խոչընդոտն է, եզրափակեց Մելքոնյանը։ Նյութի աղբյուր, English News։
Արմեն Սարգսյանի հրաժարականը ընդունված է։ Նախագահի լիազորությունները անցել են Ալեն Սիմոնյանին։ Ալեն Սիմոնյանը ստանձնել է Հանրապետության նախագահի լիազորությունները։ Այս մասին տեղեկացնում է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահի խոսնակը։ Հիմք ընդունելով Հանրապետության նախագահի հրաժարականի մասին դիմումը և առաջնորդվելով Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 142-րդ հոդվածի և ազգային ժողովի կանոնակարգ Սահմանադրական օրենքի 147-րդ հոդվածի առաջին մասի և երկրորդ մասի երկրորդ կետի պահանջներով դադարած համարել Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանի նախագահի լիազորությունները, ասված է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահի արձանագրությունում։ Նյութի աղբյուր Ֆակտորը ԵՄ։ Թուրք սպաները մարզում են ադրբեջանական բանակի նորաստեղծ կոմանդո ստորաբաժանումներին։ Թուրքական բանակի սպաները մարզում են ադրբեջանական ստորաբաժանումներին, այս մասին փոխանցում է Էրմենի հաբերը։ Նշվում է, որ թուրք մասնագետների համակարգմամբ անցնող ուսումնամարզական վարժակների ընթացքում կոմանդո ստորաբաժանումները ռազմական բախմանը նմանեցրած պայմաններում զարգացնում են արգելապատնեշներ հաղթահարելու, լեռնային պայմաններում մարդ վարելու, պաշտպանական խորություններ ներթափանցելու և բնակավայրերում հայտնվելու դիվերսիոն խմբերին շրջափակելու և ոչնչացնելու ունակությունները։ Իդեպ, կոմանդո զորամիավորումները ստեղծվել են ադրբեջանական զինուժի որոշ մոտոհրաձգային զորամասերի հիմքի վրա 44 օրյա պատերազմից հետո։ Այդ ստորաբաժանումները ցամաքային ուժերի հատուկ մոբիլ խմբերն են, որոնք վաղուց լայն տարածում ունեն նաև թուրքական բանակում։ Նյութի աղբյուր Yerevan Times.com։ Կողմերը հերքել են ծեծկրտուքի մասին տեղեկությունը։ Վերջին օրերին սոցիալական ցանցերում տեղեկություններ են շրջանավ Սամվել Բաբայանի որդու և նրա մերձավորների կողմից, ԱՀԿ քաղաքացի Արթուր Օսիպյանի նկատմամբ ենթադրաբար բռնություն գործադրելու վերաբերյալ։ Նշվում է, որ Բաբայանի որդու և Արցախում հայտնի ակտիվիստ Արթուր Օսիպյանի միջև կոնֆլիկտ է տեղի ունեցել։ Այնուհետև այն վերածվել է ծեսկրտուքի։ Իրավապահ մարմինները դեռևս լուրջ միջոցներ չեն ձեռնարկում, սպասելով ԱՀԿ նախագահի վերջնական որոշմանը։ Արցախի ոստիկանությունը իրազեկում է, որ հունվարի 23-ին ժամը 18:55-ին քաղաքացու կողմից ահազանգ է ստացվել այն մասին, որ Ստեփանակերտ քաղաքի Տերյան փողոցում վիճաբանություն է տեղի ունեցել։ Ոստիկանությունը անմիջապես ստացված տեղեկությունը գրանցել է հանցագործությունների և պատահարների մասին հաղորդումների գրանցամատյանում։ Այնուհետև սահմանված կարգով իրականացրել է ստուգումներ, որի արդյունքում ոստիկանության ծառայողները հանդիպել են երկու կողմերին, իրականացրել պարզաբանումներ և առաջարկել հանցագործության մասին հաղորդում ներկայացնել, ինչի արդյունքում կողմերը կտրականապես հրաժարվել են, հերքելով ծեծկրտուքի մասին տեղեկությունը։ Այս մասին գրում էր Արցախի ոստիկանությունը։ Հայ ազգի գիտնականի հետ ստեղծել ենք այնպիսի ռազմական ռոբոտ, որը կհեղափոխի աշխարհը։ Եվ ես պատրաստվում եմ իմ ֆինանսներից մի քանի $100 million տրամադրել այդ գլուխ գործոցի ստեղծման վերջնական արդյունքի համար, ինչպես նաև կատարել այդ հայ երիտասարդ տաղանդավոր գիտնականի երազանքը, որը ուղված է իր հայրենիքի հետ։ Հարգելի բարեկամներ, հռչակավոր գիտնական բարերար Իլոն Մասկը հայտարարություն է տարածել, որը իրարանցում է առաջացրել ոչ միայն քաղաքակիրթ աշխարհում, այլ նաև խուճապային տրամադրություններ է ստեղծել հատկապես ադրբեջանա-թուրքական տանդեմում։ Ինչ է կատարվել և ինչ է պատրաստվում անել հայ ազգի գիտնականը։ Բացառիկ և ուշագրավ մանրամասներ։ Հարգելի բարեկամներ, մինչ բուն նյութին անցնելը հիշեցնենք, որ ռազմական ռոբոտներն այսօր համարվում են ապագայի զենքեր։